կյանքդ կյանքից համար, կյանքս կյանքիդ գնով։ Այս խորագրի ներքո Սարուխանի Մամբել Խոստեղյանի անվան համար երկու միջնակարգ դպրոցում անցկացվեց Արցախյան 44-օրյա պատերազմում նահատակված Սարուխանցի զինծառայողներ Հակոբ Հարությունյանի, Ռաֆայել Խեքոյանի եւ Վիգեն Եղիազարյանի հիշատակին նվիրված գրական երաժշտական ցերեկույթ։ Հրավիրված էին անմահացած տղաների ծնողներն ու հարազատները, Արցախյան պատերազմը վերապրած եւ վիրավորված Սարուխանցի երիտասարդները, համայնքապետարանի ներկայացուցիչներ, համայնքում գործող մյուս երկու դպրոցների տնօրենները։ Միջոցառումը կազմակերպել էին պատմության ուսուցչուհի Արմինե Կարապետյանը եւ երաժշտության ուսուցչուհի Անուշ Գալստյանը։ Աշակերտները ներկայացրին տղաների մարդ տեսակը, անդրադառնալով նրանց կարճատև կյանքի պատմությանը։ Հանուն ավատքի, հանուն այսօրվա, հանուն գալիքի, խրված պատմության, խրված ընթացքի ու մեր գովացված երազանքների համար։ Ելել ենք մարտի, մեզ պատգամվել է, ապրել, մարտին չէ, ճամփան ավերժի, արյունով ախտեր։ Սուրբ ազատության, սուրն առաջ պարզած, մեր երդն արդար է, մեր սերն է Աստված։ Հերոսներ, ովքեր անսահման հպարտության պատճառ դարձան իրենց իսկ կատարած սխրանքով, նրանք անմահացան հանոնում ես մեր հայրենիքի, մեր վար ու լուսավոր գալիքի։ Պատերազմ, ողջ հոգով ատում են պատերազմը, նզովում պատերազմածին ազգերին համայն, պատերազմները մեզ թալանել են, մեզից տարել այն ամենաթանկերին, որոնցով պիտի աստվածապարքե հողից ուժ առած հայը, կերտել իր ազատ ու անկախ երկրի ապագան։ Ցավոք, մեր համայնքը ևս անմասը չմնաց այս պատերազմին, մենք ևս զգացինք օրստի ցավը, մեր հերոս տղաներն անմահացան և իրենց ծանոթները փառքով պսակեցին 44-օրյա պատերազմի ընթացքում։ Հասա դիրամար, ինչպես դիմացար որդուդ կորստի, ինչպես դիմացար, երբ խաչապայտին տեսար նահատակ անմեղ Հիսուսին։ Աղաչում եմ քեզ, ով Աստվածամայր, քեզ աղոթելիս ինձ լուր շշնջա, թե երբ երազով կշնորես ինձ, քո ամբերության սուրբ մանանայից մի կտոր նշվար, կապախեղդ բլուր, դեղին գողգոթա, արքայասների գահեր քարացած, արքաներ քնած, հավիտենական լուր անմահություն, խոսով լռություն, ահ, եռաբլուր, հայոց հինավուրց մայրաքաղաքի հպարտ կրծքի տակ, այդ ինչպես դարձար դաբանաքաղաք։ Զոհված տղաների կորստի ցավին միախառնվում է պարտության զգացումը։ Զգացում այն ժամկետային զինծառայողների և օրասական պահի հայրենիքի փրկության համար առազգետ մեկ վայրկյան վարանելու ռազմաճական մեկնածների նկատմամբ, ովքեր թե վիրավոր և թե ծառայության մեջ գտնվելով բարձր են պահել ու պահում են սարուխանցիների պատիվը։ Մեր տունը կանգնած է հպարտ և ինքնիշխան, թեպետ փոքրացած մենք ժառանգել ենք այս երկիրը, և պետք է պահենք մեր տունը շեն և կանգում։ Ես ապար մի օր, մենք ետանք մարմի, խաչով ու զենքով, որ բարին հաղթի, որ ապատքը քո, նոր ու շով։
Հիմա ենք հասկանում, թե որքան երջանիկ ենք եղել պատերազմից առաջ։ Առաջ ի՞նչ է իրական երջանկությունը հարցի, գուցե կպատասխանեինք շատ երկար փիլիսոփայելով, բայց հիմա բոլորիս պատասխանը մեկն է՝ խաղաղությունը։ Եվ ի՞նչ է մեզ հիմա ավելի շատ պետք, քան խաղաղությունը։ Խաղաղություն, ո՞վ է կռիվ կամենում, լոկայս հարցն է, որ ընչում է ամենուր։ Նույնն են ճչում ամեն մանուկ նորածին, նույնն են ասում այսօր աչքերը հայի, խաղաղություն ամենքին եւ ամենուր, ողջ աշխարհն է ողջ աշխարհին կամենում։ Լողավատը հոգիները չլքի, որ այլևս աշխարհիկը չգործի, բարեկամ ապրեն ազգերը աշխարհի երկնքի, լույսի շնի։ Մեկ ու կես միլիոն մարդու սպան, բայց սա էլ չինք ջերհային, զոյան եմ և ու պարտ եմ։ Տեսել է երկրաշարժ, որ մի ամբողջ քաղաք է կործանել։ Կռվել ենք մենք թեև փոքր, բայց մեծ Արցախի համար։ Բայց ես պարտ եմ, ես չեմ կործրել ավատը ապագայի հանդեպ։ Խոսել հանուն հայրենիքի մասին, այն անուն հայրենիքի զոհվելու մասին, հայրենիքի համար ապրել է պետք, երջանիկ ապրել, ու մենք ապրելու ենք միշտ, ապրելու ենք մեր ներսում վառ պահելով բոլոր անմահացած հերոսների հիշատակը, այսուհետ ապրելու ենք նաև նրանց փոխարեն, և կրկնակի անգամ երջանիկ պետք է լինենք, և ինքներս մեզ միշտ գոնե մի փոքր մեղավոր ենք զգալու մեր հերոս եղբայրների կիսատ թողած կյանքի համար։ Պատերազմը չի ավարտվել, պատերազմը շարունակվում է, չխաֆենք զինադադարին, զարկ լավ զարկովին զարկ է պետք։ Ձեզ եմ դիմում, սիրելի աշակերտներ, դուք եք մեր հայրենիքի ապագան կերտողները, լավ սովորեք, եղեք հայրենասեր, եղեք ուժեղ, քանզի ուժն է ծնում իրավունք։ Հիշատակի միջոցառման ընթացքում խոսվեց նաև արցախյան վերջին պատերազմին մասնակցած տղաների մասին։ Նրանց ևս ուղեցին խոնարհումի և գնահատանքի խոսքեր իրենց առողջության գնով հայրենիքի պաշտպանությունն իրականացնելու համար։